Վարչապետ, նիստի սկզբում դրված առաջադրանքի արտակարգ իրավիճակը հայտարարելուն համահունչ ներկայացնում եմ Հայաստանի Հանրապետության տարածքում արտակարգ իրավիճակների առաջացման կամ դրա սպառնալիքի Հայաստանի Հանրապետության վրա զինված հարձակման, դրա անմիջական վտանգի առկայության կամ պատերազմ հայտարարելու դեպքում ու ռազմական դրությունների պայմաններում պետական կառավարման և տեղական ինքնակառավարման մարմինների կազմակերպությունների բնակչության ազդարարման և իրազեկման կարգը սահմանելու և Հայաստանի Հանրապետության կառավարության մի շարք որոշումներ ուժը կորցրած ճանաչելու մասին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագիծը։ Հայաստանի Հանրապետության տարածքում արտակարգ իրավիճակների ազդարարման մասին բնակչության ազդարարման ու իրազեկման գործընթացները մինչև այսօր կարգավորում են թվով 3 կառավարության որոշումներով։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ վերոնշյալ որոշումները ընդունումից հետո Հանրապետության պետական կառավարման համակարգում կատարվել են զգալի փոփոխություններ, այդ թվում Հայաստանի Հանրապետության կառավարության համապատասխան արձանագրային որոշմամբ ընդունվել է բնակչության ազդարարման համակարգի արդիականացման և նորագույն կապի համակարգերի և տեխնիկական միջոցների ներդրման հետ կապված ամբողջական ծրագիրը, և ինչպես նաև Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունում ստեղծվել է ճգնաժամային կառավարման ազգային կենտրոն, և աշխատանքներ են տարվում մարզային մակարդակում նմանատիպ կենտրոնների հիմնման ուղղությամբ, ուստի առաջություն է առաջացել նշված որոշումների վերանայման և դրանք մեկ միասնական ակտով ներկայացնելու համար։ Բացի այդ, բնակչության ազդարարման և իրազեկման կազմակերպման գործընթացները փորձարկվել են շատ 2015 թվականի անցյալ ժամանակ։ Խնդրում եմ հաստատել։ Հարցեր, առարկություններ զեկուցողին։